Եթերում Զում Արմենյան է։ Մենք նկատում ենք այն, ինչ տեսանելի չի ուրիշներին։ Տարիներ շարունակ իշխանական աթորին ժողովրդի կամքի հակառակն ստաց Սերժ Սարգսյանը 2017 թվականի ընտրություններից առաջ լուրջ խնդրի առջև հայտնվեց, քանի որ այս անգամ ընտրությունների միջոցով վերարտադրվելու ճանապարհին կանգնեց արդեն Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, որը 53-րդ հոդվածը սահմանում էր, որ նույն անձը չի կարող ավելի քան 2 անգամ անընդ մեջ ընտրվել Հայաստանի նախագահի պաշտոնում։ Իսկ քանի որ քաղաքական դաշտը ամայացրած եւ քաղաքական ոլորտում գերմենաշնորային դիրք զբաղեցնող Սերժ Սարգսյանը չկարողացավ գտնել մեկին, ով կարող էր դառնալ իր վստահելի իրավահաջորդը, որոշում կայացվեց գործել ըստ հայտնի սկզբունքի՝ «Нет человека нет проблем»։ Հայաստանյան իրականության մեջ այն վերածվեց «Չկա գործող քաղաքական համակարգ, չկա խնդիրներ» թեզի։ Արդյունքում նախաձեռնվեցին սահմանադրական փոփոխությունները եւ հայտարարվեց, որ Հայաստանը պետք է անցում կատարի դեպի խորհրդարանական կառավարման համակարգ։ Եվ չնայած դրան, որ ամբողջ պետական համակարգը լծվեց այդ փոփոխությունների անհրաժեշտությունը ապացուցելու գործին, առանձին փորձագետներ չեն դադարում պնդել, որ ժողովրդավարության զարգացումը, կուսակցական համակարգի կայացումը եւ ամրապնդումը, քաղաքական մենաշնորի բացառումը եւ նման այլ իրականում դրական երևույթները, որոնց զարգացմանը պետք է նպաստեր կառավարման նոր մոդելը, ընդհանրապես պատրվակ են Սերժ Սարգսյանի իշխանական աթոռին վերարտադրվելու ցանկությունը քողարկելու համար։ Նոր քաղաքական համակարգի ամենավառ քննադատներից էին նաև Նիկոլ Փաշինյանը եւ նրա դիմակիցները։ Նրանց կողմից անխնա քննադատության արժանացավ նաև նոր համակարգով սահմանվող սուպերվարչապետական լիազորությունները եւ ամենակարևոր հարցը, ում ենթակայության տակ է գտնվելու ԱԱՑ-ն եւ ոստիկանությունը, որոնք չկայացած ժողովրդավարական համակարգի պարագայում վերածվում են երկրում իրավիճակը, այդ թվում նաև քաղաքական իրավիճակը վերահսկելու գործիքներին։ 2018 թվականի մայիսին վարչապետի պաշտոնում ընտրվելու ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պատրաստվում է վերացնել այդ սուպերվարչապետական համակարգը, սակայն խոստումն այնպես էլ մնաց խոստում։ Եվ ինչպես ցույց տվեցին համացանցում հայտնված հայտնի ձայնագրությունները, ԱԱՑ-ի և ոստիկանության ենթակայությունը վարչապետին բավականին հարմար է եւ շահավետ, մանավանդ երբ կա քաղաքական դաշտը վերահսկելու եւ քաղաքական օպոնենտներից ազատվելու խնդիրը։ Միանշանակ է, որ ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը պետք է փոխեն իրենց կարգավիճակը եւ դառնան նախարարություններ։ Իսկ Փաշինյանի եւ նրան թիմակիցների այն պնդումը, որ ԱԱՑ-ն եւ ոստիկանության նախարարությունների կարգավիճակ տալով այդ երկու կառույցները քաղաքականացվելու են, չի դիմանում ոչ մի քննադատության։ Օրինակ, մենք ուզում ենք արդյոք, որ ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը լինեն քաղաքական process-ի մասնակիցներ։ Քանի որ քաղաքականության մեջ լիազորությունների ողջամիտ ապակենտրոնացումը հնարավորություն է տալիս խուսափել քաղաքական մենաշնորից եւ այս կամ այն կառույցը սեփական շահերին ծառացնելուց։ Եվ ոչ մի պնդում առ այն, որ գործող իշխանությունները բարի են եւ չեն օգտագործի իրենց լիազորությունները ժողովրդի դեմ, քննադատությանը չեն դիմանում։ Չարն ու բարին քաղաքական կատեգորիաներ չեն։ Իսկ աջոնակտնի իշխանությունը այլասերում է, իսկ բացարձակ իշխանությունը բացարձակ կերպով է այլասերում հայտնի արտահայտությունը քաղաքականության մեջ աքսիոմ է։ Եվ զսպումների եւ հակակշռների մեխանիզմը, որը հանդիսանում է ժողովրդավարական համակարգի կարևորագույն հիմքերից մեկը, ստեղծված է հենց դրա համար, որպեսզի հնարավոր լինի խուսափել քաղաքական մենաշնորից։ Այսօրվա կառավարման համակարգում այդ մեխանիզմները իսկ բարբացակայում են, ինչում կարող եք համոզվել ընթերցելով մեր սահմանադրությունը։ Նախորդ իշխանությունների քաղաքական եւ դրանց բխող տնտեսական մենաշնորը ցույց տվեցին այդ երևույթի ողջ դժվարությունը եւ ահտալի հետևանքները։ Եվ բոլորս աչքի առաջ է, թե ինչ է լինում, երբ անձը ուղղակի կամ գուցե անուղղակի կերպով վերահսկում է պետության բոլոր գործառույթները։ Արդյոք մեր երկիրը պատրաստ է նոր փորձարկումների եւ արդյոք բավական չէ կրկնել նույն սխալները, մտածելով, որ այս անգամ թեև պահպանվել է նույն իրավիճակը, հետևանքներն այլ են լինելու։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները վերջիվերջո պետք է տրվեն, եւ եկեք հասկանանք, արդյոք ուզում ենք անթատ կախվածության մեջ լինել իշխանությանը եկած անձանց բարի կամքից, թե ավելի լավ է ստեղծել համակարգ, որը հնարավորություն կտա խուսափել այդ կախվածությունից։ Այսօր այսքանը, եղեք լավատես, բայց միան տեսեք խնդիրները, ստեսություն եւ ամենայն բարիք։